Բերլինը կարևորում է Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունների կարգավորումը երկու կողմի տարածքային ամբողջականության սկզբունքի պահպանմամբ։ Այս մասին հայտարարել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, Գերմանական մայրաքաղաքում հյուրընկալելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, մոտ 10 օր առաջ Բերլինում ընդունելով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, Գերմանիա առաջնորդ ազգերի ինքնորոշման իրավունքից էր խոսել, երկու անգամ շեշտել, ինչպես տարածքային ամբողջականության, այնպես էլ ինքնորոշման իրավունքը հավասարազոր են։ Die friedliche Beilegung des Konfliktes Մեզ համար կարևոր է, որպեսզի Ադրբեջանի եւ Հայաստանի միջև տևական հակամարտությունը լուծում գտնի։ Խոսելով խաղաղ կարգավորման մասին, նշանակում է պետք է հաշվի առնել եւ ապահովել եւ Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Armenians und Aserbaidschans Erfolg Շոլցը միաժամանակ ընդգծել է, թե պետք է պաշտպանվեն Ադրբեջանի եւ Հայաստանի քաղաքացիների իրավունքներն ու ազատությունները միջազգային իրավունքին համապատասխան։ Եվրամիության առանցքային երկրի ղեկավարը հայտարարել է նաեւ, թե Բեռլինում անհանգստացած են հայ-ադրբեջանական սահմանի անկայունությամբ, որտեղ լարվածության աճի վտանգ կա։ Շոլցը չի հստակեցրել, որ երկրի կողմից է այդ վտանգը, բայց խոսել է հայ-ադրբեջանական սահմանին տեղակայված եվրամիության դիտորդների մասին, որոնց Բաքուն պարբերաբար քննադատում Շոլցը հատուկ ընդգծել է, որ Բեռլինն աջակցում է այդ առաքելությանը եւ ապահովում դրա ղեկավարումը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, որ ավելի վաղ Գերմանիայի նախագահի հետ հանդիպմանը քննադատել էր հայկական կողմին ոչ կառուցողական դիրքորոշման համար, հույս է հայտնել, թե Հայաստանը բաց չի թողնի երկկողմ խաղաղության պայմանագիր կնքելու հնարավորությունը։ Եկել է խաղաղության ժամը։ Մենք Հայաստանին առաջարկել ենք խաղաղության պայմանագիր կնքել 5 սկզբունքների հիման վրա։ Հուսով եմ, Հայաստանը բաց չի թողնի այդ հնարավորությունը եւ Հարավային Կովկասում կգա խաղաղության եւ համագործակցության ժամը։ Ալիևի խոսքով Հայաստանի վարչապետ Փաշինյանը մեկ անգամ արդեն կորցրել է խաղաղություն կնքելու հնարավորությունը, ներկայացնելով տարածքային հավակնություններ, դա ըստ Ադրբեջանի նախագահի տեղի է ունեցել 44 օրյա պատերազմից առաջ։ Onu da bildirmeliyim ki, afsuslar olsun ki Պետք է նշեմ, որ ցավոք իր ժամանակին Հայաստանի ներկայիս վարչապետը կորցրել է խաղաղության հնարավորությունը։ 2019 թվականին հայտարարել է Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ։ Ինչը փաստորեն եղավ խաղաղության բանակցային գործընթացի ամենամեծ հարվածը։ 44 օրյա պատերազմի ընթացքում մենք ապացուցեցինք, որ Ղարաբաղն Ադրբեջան է։ 44 günlük vətən müharibəsi zamanı biz sübut etdik ki, Qarabağ Ադրբեջանդր Գերմանիայի նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերի հետ հանդիպմանն էլ Ալիևը կրկին պահանջել է անցակետ տեղադրել Լաչինի միջանցքի վերջնամասում հայ-ադրբեջանական սահմանին։ Պաշտոնական Երևանն ու Ստեփանակերտն ավելի վաղ մերժել էին այս առաջարկը։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած Ռուսաստանը ևս պնդել էր, թե նման դրույթ հաստատում չկա։ Չնայած հայկական կողմի հերքումներին, Ադրբեջանի նախագահ Բեռլինում կրկին պնդել է, թե Հայաստանը զինված ուժեր է պահում Ղարաբաղում եւ Ապորինի զենք զինամթեր տեղափոխումը։ Ադրբեջանի նախագահականի Ալիևը պնդել է, թե Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի շուրջ շփումները շարունակվում են։ Ադրբեջանի դիրքորոշումը բաղկացած է երկու մոտեցումներից։ Առաջինը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումն է։ Երկրորդը երկխոսությունը Ադրբեջանի Ղարաբաղի շրջանի հայերի հետ։ Ադրբեջանի առաջնորդը սակայն չի հստակեցրել, որ Ստեփանակերտը մերժում է այդ հանդիպումներում Բաքվի առաջարկած վերաինտեգրման օրակարգը։ Իդեպ Ալիևն այսօր պնդել է, թե մարտի 5-ին, երբ ադրբեջանական հարձակման հետևանքով Ղարաբաղում 3 ոստիկաններ սպանվել, Ադրբեջանի ներկայացուցիչը հանդիպել է Ղարաբաղի հայերի հետ։ Հայկական կողմն առայժմ այս հանդիպման մասին որևէ տեղեկություն չի հաղորդել, հստակ չէ ինչ հանգամանքներում է այն կայացել։ Իլհամ Ալիևը միայն ասել է, թե Ադրբեջանի նախագահի աշխատակազմը Ղարաբաղի հայ համայնքի ներկայացուցիչներին հրավիրել է Բաքու շարունակելու շփումները վերաինտեգրման եւ միշարք ենթակառուցվածքային նախագծերի իրականացման շուրջ։